Կրկին բարի երեկո հարգելի հեռուստատեսողներ, եթերում մոլորակ լրատվականի հավելվածն է, Մետաքսիա Դավթյան, Անդրանիկ Սերգոյան և Հենրիկ Մխիթարյան, ահա նրանք ոչ ապօրինի ավտոկայանատեղերին նախաձեռնության անդամները։ Ինչ նախաձեռնություն է սա և ինչ փուլում է կպարզեմ հենց հյուրերիցս, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք և առաջին հարցը, որ պիտի ուղղեմ միանգամից և թերևս իգական սեռի ներկայացուցիչ ցանկանենք պատասխան, որն է այս նախաձեռնության նպատակը և որոնք էին այն նպատճառները, որոնցից ելնելով որոշեցիք անդրադառնալ այս քննդրին։ Նախաձեռնության անդրադառնալու նախաձեռնություն ստեղծելու գաղափարը առաջացավ 2015 թվականի դեկտեմբերի 23-ի ավական նիստից հետո, երբ բուրըն քննարկվեց տեղական տուրք սահմանելու մասին հարցը, կոնկրետ Վանաձորում ավտոկայանատեղերի մասին տեղական տուրք սահմանելու հարցը, և հարցը հանվեց ավական նիստի օրակարգից, որոշեցինք ուսումնասիրել օրենսդրական դաշտը, հասկանալ ինչքանով էր օրինական այդ հարցին նման ձևով անդրադառնալը, տուրք չսահմանելը և առկա ավտոկայանատեղերի գործունեությունը։ Եվ օրենսդրական դաշտ ուսումնասիրելուց հետո հասկացանք, որ մի շարք օրենքի հետ հակասություններ կան։ Առաջինը, համայնքում կարող են գործել ավտոկայանատեղեր միայն այն դեպքում, երբ համայնքի ավականին սահմանել է փողոցներ, որոնք որպես ավտոկայանատեղի կարող են օգտագործվել։ Երկրորդը, երբ ավականին սահմանել է տուրք և դրույքաչափ, որի միջոցով պետք է գանձում իրականացվի վարորդներից։ Եվ արդեն իսկ պարզ դարձավ, որ ոչ տուրքն է սահմանվել, ոչ դրույքաչափերը և ոչ էլ ավականո անդամների կողմից կան սահմանված վայրեր, որտեղ պետք է իրականացվի նման գործունեություն։ Իհարկե, այս տեղեկատվությունը մենք կարողացանք ստանալ Վանաձորի համայնքի քաղաքապետին հարցում իրականացնելով, և հարցման արդյունքում արդեն եկանք այդ եզրահանգման։ Հաջորդը արդեն մեկ այլ օրենքի հետ մեկ այլ օրենքի կետի մեկ այլ հակասություններ, տրամադրված են երեք կազմակերպությունների ավտոկայանատեղեր կազմակերպելու գործունեություն իրականացնելու համար փողոցներ, սակայն այդ որոշումը կայացվել է համայնքի ղեկավարի կողմից, այսինքն այստեղ հստակ օրենքի հետ հակասություն կա, որոշում կարող են կայացնել միայն ավականու անդամները, այսինքն կարող է լինել ավական որոշում, բայց առկա է քաղաքապետի որոշում։ Այստեղից պարզ է դառնում, որ այս կազմակերպությունների կողմից իրականացվող գործունեությունը ևս անօրինական է, և վերջին 3 տարիներին նրանց գործունեությունը ևս եղել է անօրինական, այսինքն սկսած 2011 թվականից, երբ ավտոկայանատեղերի տեղական տուրքերի մասին օրենքը սկսել է գործել, այդ ժամանակվանից այդ գործունեությունն անօրինական է, և արդեն փետրվար ամսվա վերջին համակիրներով, այսինքն այս գաղափարով հետաքրքրված մարդկանցով ստեղծեցինք ոչ ապօրինի ավտոկայանատեղերի նախաձեռնությունը, նախաձեռնության նպատակն է դադարեցնել Վանաձոր համայնքում ապօրինի գործող ավտոկայանատեղերի գործունեությունը և խնդրին առնչվող ավականու որոշումները համապատասխանեցնել օրենքին։ Շատ բարի, շնորհակալություն, պետք է նշել, որ համայնքում կա արկայն բազմաթիվ այլ խնդիրներ, ինչու որոշեցիք զբաղվել հենց այս խնդրով, կա այլ նպատակով կպատասխանեցնես հարցին։ Փորձեմ ես պատասխանել, ըստ իս համայնքում 14,000 վարորդներին վերաբերվող խնդիրը դա բավարար հիմք է, ավելացնեմ նաև նշված իրավական կետերի խախտումները միտը չենք համարում, որ իրոք հիմք են, որպեսզի մենք այս խնդրով զբաղվենք, և մյուս կողմից սա ոչ առաջին, ոչ էլ վերջին խնդիրն է, որով մենք զբաղվում ենք ու զբաղվելու ենք։ Մենք այն տեսակի համայնքի բնակիչներին ենք պատկանում, ովքեր խնդիրները տեսնելուց չեն փորձում դրանց վրա աչք փակել, շրջանցել, այլ անմիջապես անդրադառնում են իրենց ուժերի սահմաններում։ 2014 թվականից մենք բազմաթիվ խնդիրներ ենք վերանել, դրանց ուղղությամբ աշխատանք ենք տարել և կարծում եմ, որ հաջողությամբ են մեծ մասը պսակվել դրանց։ Վերջին օրինակներից բերեմ, ուրեմն Վանաձորի ներքաղաքային տրանսպորտի պայմանագրերի հետ կապված մեր գործողությունների արդյունքում 4 կետ ավելացվեց, որոնք բխում են բնակիչների, այսինքն ուղևորների շահերից, և մենք հետամուտ ենք լինելու, որ այս 4 կետը կիրառվի անպայման։ Ավելացնեմ Անդրանիկի ասացին, անցած ամռան ընթացքում Վանաձոր համայնքի տարածքում իրականացրել ենք թվով 20 թաղամասային հանդիպումներ,
Թաղամասային հանդիպումների ժամանակ բնակիչների հետ միասին բարձրացվել ենք տվյալ թաղամասերում առկա տարբեր խնդիրներ, իրականացրել ենք ստորագրահավաք, դիմել ենք քաղաքապետին, խնդիրներ են եղել, որոնք հենց 2015 թվականի ընթացքում են լուծվել, խնդիրներ են եղել, առաջարկել ենք 16 թվականի բյուջեի համար, եւ դրանց մի մասը բյուջեով նախատեսվել են եւ 16 թվականի ընթացքում միանշանակ կլուծվեն։ Մի քանի խնդիրներ եղել են, որոնք եղանակային պատճառներով չեն լուծվել, բայց հույս ունենք, որ դրանք արդեն եղանակների բացվելու հետ գարնանը կլուծվեն։ Եվ ինչու հենց այս խնդրով զբաղվել։ Ի վերջո, եթե մենք տեղյակ ենք, որ քաղաքի վարորդները, փողոցային առևտրով զբաղվողները, տեղում աշխատողները, այսինքն մեր համայնքի բնակիչները ունեն տարբեր խնդիրներ, ինչի՞ չանադառնանք այդ խնդիրներին, ինչի՞ չուսումնասիրենք եւ չհասկանանք, որոնք են այդ խնդիրների պատճառը, միանշանակ բոլոր այս խնդիրներին անհրաժեշտ է անդրադառնալ, ուսումնասիրել եւ նույն բնակչի հետ միասին քայլեր ձեռնարկել, որպեսզի այդ խնդիրները լուծվեն եւ լուծվեն յոքուտ մեր վանաձորցու, մեր բնակչի բարեկեցությամբ։ Շատ բարի, եւ եթե խոսել ենք արդեն հստակ ձևակերպված պահանջի մասին, ինչ պահանջը ձևակերպել նախաձեռնությունը եւ հատկապես ու այն ուղղված։ Ուրեմն երկու հստակ ձևակերպված պահանջ ենք ունեցել, առաջինը Վանաձորի ավականուց եւ քաղաքապետից Չեղալ համարել 2015 թվականի դեկտեմբերի 23-ի որոշումը համաձայն, որի տուրք չսահմանվեց, այսինքն հանվեց այդ որոշումը ընդհանրապես օրակարգից։ Սա բնավ չի նշանակում, որ եթե որոշումը չեղարկվում է, նրանք այս տարի նորից կարող են տուրք սահմանել, օրենքը հստակ ասում է, որ ընթացիկ տարվա համար տուրք կարող են սահմանել միայն բյուջեն հաստատելուց առաջ։ Ուղղակի մեր նպատակն այստեղ այն է, որ անօրինական որոշում մեր համայնքում չլինի, Չեղյալ համարել եւ վերջ։ Եվ հաջորդ արդեն պահանջը ուղղված է հենց Վանաձոր համայնքի ղեկավարին, խզել պայմանագրերը գործող կազմակերպությունների հետ, ովքեր իրականացում են անօրինական գործունեություն եւ բնակիչներից գանձում են գումարներ, որի իրավունքը իրական նրանք չունեն։ Իսկ այս քննքի հետ կապված Վանաձորից ընտրված պատգամավորներին դիմել եք։ Խնդրի հետ կապված քաղաքի պատգամավորներին չենք դիմել, որովհետեւ խնդրի հասցեատերը նրանք չեն եղել, եղել են տեղական ինքնակառավարման մարմինները, բայց դա ընդհանրապես կապ չունի, որովհետեւ իրենք մեր քաղաքի պատգամավորներ են, բնակչի կողմից ընտրված մարդիկ են, ու մենք գտնում ենք, որ նրանք նույնպես պետք է անդրադառնային այս խնդրին, հատկապես մեր պատգամավորներից Մարուկյան Էդմոնը, քանի որ այս հարցին անդրադարձել էր ինչպես 2015 թվականի մայիս ամսին, երբ կրկին սրանք կապված հարցերին ավականուրնից նախատեսում մտցնել, նաև 2015 թվականի դեկտեմբերի 23-ին իստից առաջ նա նույնպես հանրային ձևով հրապարակային տարբեր ձևերով հանդես է եկել, վելույթ է ունեցել այս հարցի վերաբերյալ, ու Մարուկյանը հրապարակային հանդես է եկել, ասելով, որ եթե Վանաձոր համայնքի ավականին տուրք սահմանի, այսինքն կատարի օրենքի պահանջը, ինքը դա դատական կարգով վիճարկելու է, ու թվում է, որ եթե ավականին տուրք չսահմանեց ավականունից դիժամանակ ավտոկայանատեղերում, այլևս բնակիչներից ոչ մի գումարներ չեն գանձվի, եւ սա միանշանակ լինելու էր յոքուտ Վանաձորի բնակչի, ու այդ որոշումը կիրառվելու էր հունվարի 1-ից, բայց հունվարի 1-ից վարորդները շարունակում էին նույն գումարները 200 դրամները գանձել։ Այս խնդիրը նկատելով մենք արդեն մոտ 20 օր է բարձրաձայնում ենք, ու բարձրաձայնում ենք ԶԼՄ-ների միջոցով, իրազեկման ակցիաների միջոցով, ներ գրավոր պահանջները քաղաքապետին ավականուն ներկայացնելու միջոցով, բայց նույն Մարուկյան Էդմոնը ոչ մի ձևով չի անդառնում այս խնդրին, համենայն դեպքում մենք հրապարակային ոչ մի գործողություն նրա կողմից չենք տեսել։ Արդյունքում ինչ հաստատում, որ համայնքի բյուջեն զրկվում է հավելյալ եկամուտներ ստանալու հնարավորությունից, ու իդեպ շատ հնարավոր է, որ ավականին նման որոշում է իրականացել այս Մարուկյանի նմանատիպ ելույթների արդյունքում։ Սա կարող է եւ շատ հիմնավոր պատճառներից ու հիմքերից մեկը լինել, ու այսօր ինչ ասացում, համայնքի բյուջեն զարգվել է եկամուտներ ստանալու հնարավորությունից, իսկ այսօր դեռևս շարունակում են բնակիչներից ապօրինի այդ գումարները գանձվել։ Եթե իրականում Մարուկյանը առաջնորդվում էր բնակչի շահով, ինչի հիմա էլ չի պայքարում, որպեսզի ապօրինի գործունեությունը դադարեցվի, բնակիչները չգանձվեն այդ 200 դրամները, ու պատգամավորների հրապարակումներից, հարցի վերաբերյալ նրա դիրքորոշումներից հարց է առաջանում, թե ինչ շահով է նա առաջնորդվում, ինչ շահեր ունի, որտեվ ասում էր, որ պետք է տուրք չսահմանվի, դա վատ բնակչի համար, հիմա շարունակում են այդ գումարները գանձել, ու նրա կողմից ոչ մի արձագանք չկա։ Իսկ չի փորձել բարձրել, ինչու չկա արձագանքը։ Մենք իրենից ինչ փորձենք, դիմում գրենք, դիմենք այս քաղաքի պատգամավորն, այս քաղաքում բնակվում, ա քաղաքի տարբեր խնդիրների
մասին տարբեր մարդիկ ոչ միայն մեկ բարձրաձայնում են ու եթե քաղաքի պատգամավորը տեղյակ չի, սա արդեն եւս հարց առաջացնում, եթե քաղաքի պատգամավորը տեղյակ չի, բայց չեն կարծում, որ տեղյակ չի, բնականաբար խնդրի մասին տեղյակ կլինի։ Շատ բարի եւ հետաքրքիր է իմանալ ինչ զարգացում է ունեցել գործընթացը, ինչ փուլում է այն եւ արդյոք կան արձագանքներ։ Ուրեմն նախաձեռնությունն իրականացրել է իրազեկման արշավներ գործող ավտոկայանատեղերում, վարորդներին իրազեկել ենք օրենքի կետերը, ավականու որոշման վերաբերյալ, այսինքն այն, որ այդ գործունեությունը անօրինական է եւ նրանք մեքենականներից 100 կամ 200 դրամներ պետք է չվճարեն։ Ինչպես նաև Վանաձորի քաղաքապետին եւ ավականու անդամներին ներկայացված գրությունները ուղեկցվել են բողոքի ակցիայով, քաղաքապետարանի դիմաց մեր պահանջը ներկայացրել ենք ակցիայի ձևով նաև։ Պատասխանները, արձագանքները տարբեր են։ Վանաձորի քաղաքապետը պատասխանել է շատ սուբյեկտիվ ձևով, անդրադառնալով միայն կազմակերպություններից մեկին, որ նրա հետ գործընթացը սկսվել է, բայց այստեղ խնդիրն այն է, որ մենք 3 կազմակերպությունների վերաբերյալ էլ մեր գրության մեջ նշել ենք, որ խոզվի, սակայն ինքը միայն մեկին է անդրադարձել, սուբյեկտիվ անձնավորված մոտեցում է դրսևորել։ Վանաձոր համայնքի ավականին դեռ ոչ մի պատասխան չի տվել, սակայն բոլորիս տեղյակ ենք, որ վաղը փետրվարի 19-ին ավականու նիստ կա, նիստի օրակարգում հարցն ընդգրկված չէ, այստեղ հարց է առաջանում, ինչու Վանաձորի բնակիչներին այսքան անհանգստացնող եւ բնակչի շահերին կպնող այս խնդիրը արագ արձագանք չի ստանում, չնայած դիմումներին պատասխանելու ժամանակ դեռ կա, բայց գտնում ենք, որ խնդիրը շատ հրատապ լուծման անհրաժեշտություն ունի եւ պետք է ավելի շուտ արձագանքել։ Եվ արձագանքներ շատ կան նաև բնակիչների կողմից, նրանք զարմացած էին, տեղյակ չէին, որ իրենք պետք է չվճարեն, որ գործում են ապօրինի ավտոկայանատեղերը, եւ արդեն շատերը սկսել են չվճարել, նույնիսկ իրենք են հորդորում այլ վարորդների, որ չվճարեք, սա անօրինական է գործում եւ այսպես։ Կապված թե ինչ արձագանքներ են եղել, բացի այն, որ ես ոչ ապօրինի ավտոկայանատեղերի նախաձեռնության անդամ եմ, նաեւ Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության Վանաձորի տարածքային կառույցի խորհրդի անդամ եմ, ու այս խնդիրը ես մեր կուսակցությունում եւս ներկայացրել եմ։ Կուսակցության տարածքային խորհուրդը որոշում է ընդունել, որ կուսակցությունը նախաձեռնությանը իրավական մասով կաջակցի եւ կուսակցության իրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Նարեկալոյանը իրավական մասը ներկայացրել է, եւ դա մեր հեռուստադիտողներին, մեր բնակիչներին հասանելի է դարձել, այսինքն ամբողջ մասը ներկայացվել է եւ բնակչի համար, ովքեր տեսել են դա, նրանց համար եւս պարզ է, որ իրավական հիմքերը դրիվ կան։ Շատ բարի։ Եվ խոսեցիք ակցիաների մասին, հետաքրքիր ակցիաներից մեկի ժամանակ ավտոկայանատեղերից մեկի վարձակալած ձեզ մեղադրամ ներկայացրեց եւ անգամ ասում էր, որ կդիմի դատարան, ինչ կասեք այդ մասին։ Իմ կարծիքով թյուրիմացության մեջ են գցել նրան։ Կարծում եմ, որ մեր իրավական հիմքեր ուսումնասիրելուց հետո տվյալ անձը իր դիրքորոշումը կփոխի այս ամենի հետ կապված, եւ միևնույն ժամանակ ճիշտ եմ համարում, ճիշտ եմ գտնում, որ խնդիրների պատճառը ոչ թե փնտրի մեր մեջ, այլ խնդիրների պատճառը մեկ այլ տեղ փնտրի, հա, եւ ուղղակի ասեմ, որ ժամանակը ամեն ինչ ցույց կտա, ժամանակը բոլոր հարցերի պատասխանը կտա։ Շատ բարի, եւ իմ վերջին հարցը, ինչ եք նախատեսում անել ի վերջո, որք են լինելու ձեր հետագա քայլերը։ Մենք արդեն ասացինք, որ գրավոր պահանջ ենք ներկայացրել, կսպասենք օրենքով սահմանված 30-օրյա ժամկետի ավարտին, որից հետո ըստ արձագանքի, իրենց տված արձագանքի մեր հետագա քայլերը կկազմակերպենք։ Ամեն դեպքում պետք է շեշտեմ, որ հարցը պետք է լուծվի միայն իրավական դաշտում եւ միայն ի նպաստ բնակիչների։ Այդքանը։ Վարորդների մասով ասենք, որ տեղյակ ենք, որ մեր քաղաքի վարորդներից շատերը սկսել են չվճարել այդ գումարները, երբ որ իրենցից գումար են պահանջում այն ավտոկայանատեղերում, չեն վճարում գումարները, եւ մյուս բոլոր վարորդներին էլ հորդորում են, որպեսզի իրենք եւս չվճարեն այս գումարները, միշտ հարցը արդեն լրիվ իրավական դաշտում կլուծվի, եւ այլևս վճարել չվճարելու նման խնդիրների առջև կանգնելու որևէ խնդիր չի լինի։ Շատ բարի, մտածյալ կամենասնա։ Երևի էլի կոչս պետք է լինի բնակիչներին, վարորդներին, ովքեր վճարում են, իմացեք, որ ապօրինի են գործում ավտոկայանատեղերը, մի վճարեք, եւ
մինչև, այսպես ասած, հարցի օրինական ճանապարհով լուծման ստանալը։ Շատ բարի, շնորհակալություն հայելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, զրուցում էինք ոչ ապոյնի ավտոկայանատեղերի նախաձեռնության մասին, իմ զրուցակիցներն էին Հենրիկ Մխիթարյան, Անդրանիկ Սերգոյանը և Մետաքսյան Դավթյանը, այսքանը, շնորհակալություն հարցության համար, ցտեսություն։